Երբ ինձ առաջարկեցին այս հարթակից ինչ որ խոսք ունենալ, ինչ որ բան ասել, ես առաջին իսկ հարցը, որ ինքս ինձ տվեցի, դա այն է, թե սովորաբար ամենից շատ որ հայցով են մարդիկ դիմում թերապիային։ Ու հասկացա, որ ամենից հաճախ կրկնվող հարցերից, ամենից հաճախ կրկնվող թեման է սերը որպես այդպիսին, տարբեր իր ձևակերպումներով, թե ինչպես կարող եմ ես լինել այն ամենալավը, այն ամենաիդեալականը, որպեսզի սիրված լինեմ, թե որ ես իր համար ամեն ինչ անում եմ, իսկ նա ոչ մի պատասխան ինձ ցույց չի տալիս, թե որ չեմ կարող լինել մենակ ոչ մի կերպ, էլ այդ մենակությանը չեմ դիմանում, լինում է նաև շատ կտրուկ, ինչ-որ սենց հարցեր, որ օրինակ դեմ ինչ օրս ինձ հետ չի ամուսնանում, ամեն ինչ անում եմ դրա համար, թե հեսա կտեսնի իր գլխի գալիքը։ Ամեն կերպ տարբեր ձևակերպումներով այդ հարցը ծագում եմ թերապիայի ընթացքում ու մտածեցի, որ գուցե ամենակարևոր հարցերից մեկն է հասկանալ, թե ինչու է այդպես լինում։ Առաջարկում եմ հիմա հենց դրա շուրջել մտորենք մի քանի րոպե։ Իրականում, եթե մենք նայենք, թե ինչ է ընկած դրա հիմքում, մենք կտեսնենք, որ ամեն պատմության մեջ, քան որ օրինակները շատ-շատ են, բայց ամեն պատմության մեջ ընկած է անձնային հարաբերություններում տագնապայնության զգալի բարձր աստիճանի առկայությունը։ Այսինքն այն, որ ես գեր լարված եմ, գեր անհանգիստ եմ, ունեմ վախի մշտական ներկայություն իմ կյանքում, որ ինչ-որ բան կլինի ոչ այնպես, ինչպես ես ուզում եմ, ինչ-որ բան կշարժվի ոչ այն սցենարով, որը ինձ մոտ ներքուստ նախատեսված է։ Բայց, մինչև որ մենք այսենց առանձին-առանձին հասկանանք ինչումն է հարց, եկեք հասկանանք ինչ ենք հասկանում ասելով սեր, տագնապայնություն։ Սերը, դա մտերմության, ջերմության այն զգացումն է, որտեղ ես իրականում այդքան էլ կասկածներ չունեմ, թե արդյոք որևէ մեկը կարող է ինձ սիրել, արդյոք որևէ մեկը կարող է իմ հանդեպ ունենա այդ ջերմությունը, որովհետև ես ինքս դա կարող եմ անել, ես ինքս մարդկանց հանդեպ այդ ջերմությունը զգում եմ և ունակեմ այդ տրանսլացիա անել մարդկանց, հա, այսպես ասեմ։ Սիրո նևրոտիկ կամ հիվանդագին դրսևորումը, դա այն է, երբ ինձ մոտ սերը դա ավելի շատ երկրորդական դրսևորում ունի, բայց առաջնային է սիրո միջոցով ինքնավստահության և առհասարակ հանգստության բավարարումը։ Այսինքն դու եղիր իմ կողքը, դու կարևորը եղիր և ես այլևս հանգիստ եմ, պատկերացրիք։ Տագնապայնությունը դա մարդու անհատական առանձնահատկությունն է, երբ մենք ունենք հակվածություն, պարբերաբար զգալ ուժեղ տագնապներ կյանքի տարբեր հարցերի շուրջ։ Հարաբերությունների պարագայում դա հենց անդրադառնում է, հենց տագնապայնությունը հարաբերություններում է, որ ես չեմ կարող հավատալ, որ ինչ-որ մեկը կարող է ինձ առհասարակ սիրել։ Եվ եթե մենք այստեղ նայենք դրա հիմքերում, թե ինչպես է դա ձևավորվում, ինչու է այդպես լինում, մենք կտեսնենք, որ մանկության շրջանում, երբ սովորաբար գիտեք, ծնողները բավականին դժգոհում են, որ հենց իրանց են բոլոր տրավմաները մանկական նվիրում, ասում դե ծնողի պատճառով է դա, բայց իրականում մեր մատրիցան դրվում է հենց փոքր տարիքում, դրա համար մենք անդադ հղումը տանում ենք այդտեղ։ Փոքր տարիքում, եթե երեխան չի զգացել ծնողից անմիջական սեր և ուշադրություն, այդ ջերմ, սպոնտան ուշադրությունը ծնողի կողմից, եթե երեխան չի ստացել, նա կյանքի բերումով կրկին ու կրկին վերադառնում է այ հենց այդ իրավիճակ, որտեղ որ նա փորձում է լրացնել այդ բացը։ Փորձեմ մի փոքր ավելի մանրամասն այստեղ, որովհետև դա շատ կարևոր մի կետ է։ Կրտսեր տարիքում մենք մեր նեյրոֆիզիոլոգիական սթրեսի կառավարման և առհասարակ հույզերի վերահսկման համակարգերը դեռևս գտնվում են սրընթաց զարգացման փուլում, և դա նշանակում է, որ մենք ի վիճակի չենք կառավարել բարդ հուզական պրոցեսները կրտսեր տարիքում։ Եվ միակ ելքը այդ ժամանակ այն է, որ մենք ուղղակի հետևենք ծնողի վարքին, ծնողի հուզական դրսևորումներին և վարվել համապատասխան։ Իսկ եթե ծնողը ինքն է խիստ զբաղված իր անհատական խնդիրներով, իր սեփական սուբյեկտիվ տագնապներով,
ապա երեխան էլ միշտ գտնվում է այդ կախյալության մեջ, նա կարչում է ծնողի վերաբերմունքից և փորձում է այնպես իրեն պահել, որ չկորցնի այդ վերաբերմունքը։ Հետևաբար, եթե ես չեմ կարող ինձ սիրել և ուզում եմ այդ սերը ուրիշներից, դա այն է, որ ինձ ուղղակի շատ կոպիտ ասած չեն սովորեցրել, ես ինքս ինձ սիրեմ։ Ես ավելի շատ մտադրված էի զբաղվել նպատակ ունեի այնպես անել, որ ինձ սիրեն, հա, որ ծնողը ինձնից գող լինի, այդ դեպքում ես չեմ լինի մենակ, այդ դեպքում ես չեմ լինի լքված։ Իսկ երեխայի համար դա իրականում գոյատևման հարց է, որտև ծնողի հանդեպ բացական վերաբերմունքը բավականին տաբույացված է փոքր տարիքում, մենք ուղղակի մտքին մոտ չենք հասցնում դա, և մենք պետք է հարմարվենք փոքր տարիքում, հա, և այստեղ շատ-շատ բան է գալիս ծնողից։ Հասուն տարիքում, տեսեք ինչ է տեղի ունենում, եթե ես փոքր ժամանակ ստիպված էի հարմարվել, եթե ես փոքր տարիքում ստիպված էի ավելի շատ շարժվել այնպես, որ ծնողիս ավելի հաճելի լինեն իմ քայլերը, և ես չեմ ունենում անհամաձայնություններ նրա հետ, եթե ավելի կոնկրետ ասեմ, ես այդ անհամաձայնությունները բնականաբար ունեմ, սակայն ես դրանք չեմ արտահայտում, ես դրանք ճնշում եմ և արտամղում, այդ ճնշված, արտամղված անհամաձայնությունները ծնողի հետ դառնում են թշնամանք, սակայն հասուն տարիքում այդ թշնամանքը ուղված է արդեն ոչ թե ծնողին, այլ ուղված է ընդհանուր մարդկանց։ Հավանաբար հանդիպած կլինեք դեպքեր, որտեղ որ մենք մեր կողակցից, մեր զուգընկերոջից պահանջում ենք այն, ինչ իրականում լավ կլիներ մամայից, պապայից ուզել։ Հա, այդ բավականին տարածված մի բանը, որ ոնց թե դու պիտի ինձ սիրես ուղղակի այն բանի համար, որ ես կամ։ Հա, դա ծնողական ոչ պայմանական սիրո դրսևորմանն է շատ նման, բայց այստեղ մենք դա ուզում ենք այն մարդուց, ով փաստացի մեծ հասով պարտավոր չէ։ Հա, այդ բոլորը մեզ տա։ Հաճախ նույնիսկ մարդում, գիտեք, զուգընկերոջը ասես փորձարկում են ամեն գնով, հա, ես էլ անեմ մեկա ինձ կսիրես, իսկ եթե ես սա անեմ մեկա կսիրես, հա, դա իրականում այդ մերժումը ստանալու վախն է, մեծ վախն է, որ ես մերժված կլինեմ։ Ու այս պարագայում, եթե մեր զուգընկերը մեզնով հիացած չէ, եթե նա ցույց չի տալիս այդ գեր, սերը, գեր ուշադրությունը և մնացած ամեն ինչ, ինքը ուղղակի մերժված է լինում արդյունքում, որովհետև չի կատարում իր ֆունկցիան։ Պապայի, մամայի ֆունկցիան կամ ոնց ուզում ենք անվանենք դա։ Այսպիսով, տեսեք ինչքան հաճախ լինում է, որ մարդ ուղղակի ունենում է շատ բնական պահանջմունքներ լինել մենակ, ինչ որ հարցերում չունի համաձայնության կետեր իր զուգընկերոջ հետ, կամ առհասարակ մարդու հանդեպ չունի այն խաղաղ մնալու զգացումը, հա, ինքը ուզում է կռվի, ուզում է ինչ-որտեղ չհամաձայնվի, բայց այս ամեն ինչը փաստորեն լինում է այնպես, որ զուգընկերդ կարող է դա ընկալել իբրև իր դեմ թշնամանք, դու ինձ այդ համաձայն չես, ուրեմն դու ինձ չես սիրում, հա, ուրեմն դու վատն ես, ինչու այդպես լինում, հա, եկեք մենք տեսնենք, դա այն արտամղված թշնամանքն է, որը բերում է տագնապայնության, այն արտամղված թշնամանքը, որը մենք ժամանակին ունեինք մեր ծնողի հետ հարաբերություններում, որովհետև ես չկարողացա դա արտահայտեմ այն ժամանակ, ես ներքուս ասեցի, որ կարևորը ես լավ մնամ քո աչքերում, մամա ջան, հա, ու մնաց, մինչև որ դա դուրս եկավ արդեն հասուն տարիքում։ Իսկ այս հարցին պատկերացրեք ինչ է լինում, երբ միանում են մեղքի զգացումը որպես այդպիսին, որպես ինչ-որ զգացումներից մեկը, օրինակ, հա, որ եթե ես գիտակցում եմ, որ ծնողը ինչքան զոհողությունների է գնացել ինձ համար, իսկ որպես կանոն այն ծնողները, ովքեր բավարարված չեն իրենց անձնական, սեռական կամ մասնագիտական կյանքում, իրենց կյանքի ուշադրության կենտրոնում դնում են երեխային, դա սերը չէ, դա ընդհանրապես ուշադրությունն է, որը որ դու դնում ես, տալիս ես քո երեխային, որտեղ ուրիշ մեկը չկա, և այս պարագայում դու պարտավորված ես քեզ գում, դու բարբերաբար կյանքի ընթացքում լսում ես արտահայտություններ, որ սաղ կյանքը զոհեցի քեզ համար, կամ ինձնից շատ քեզ հաստատ ոչ ոք չի սիրելու, հաստատ, որ սենց դա շատ պրինցիպիալ է դրվում, հա, ու
դու ամբողջ կյանքդ էլ այդպես էլ ապրում ես այն մտքով, որ Աստված իմ հետ ինչ պիտի ես անեմ, որ ինձ սիրեն, ու այդտեղից է գալիս այդ անընդհատ փորձարկումները, կդիմանաս ինձ թե չէ, որովհետև իրականում եթե մարդ չի կարող սիրել ինքն իրեն, ինքը գիտեք ոնց, բավականին անտարբեր է մարդկանց հանդեպ, մարդիկ իր համար գործիք են, որոնք կծառայեն նրա հանգստությանը ու բավականին ստապ ինքնագնահատականին, ստապը բնականաբար ճակերտների մեջ։ Այստեղ ինչ է տեղի ունենում, մենք ուղղակի ստանում ենք մի իրավիճակ, որ մարդը փորձում է ուրիշի միջոցով ինքնահաստատվել, նա սարսափելի վախենում է մերժված լինել։ Հա ու այդ մերժվածության վախը որպես կանոն բերում է թերապիայի մարդուն։ Երբ մենք գործ ունենք արտամղված թշնամանքի և տագնապայնության հետ, մենք տեսնում ենք, որ մարդու մոտ կա երջանիկ լինելու ենթագիտակցված արգելք, այսինքն ես ոնց որ թե իրավունք չունենամ լինել երջանիկ, հո ես վեր չեմ կենա բոլորին հայտարարեմ, որ գիտեք ինչ ես անտարբեր եմ ձեր բոլորի հանդեպ, հա ու եկեք սիրեք ինձ, զոհեր, խնդրում եմ զոհեր ինձ համար, բայց պատասխան ոչ մի ռեակցիա էլի, որտեղ ես սիրել չգիտեմ կներեք։ Այ մոտավորապես ներքուս տեղի է ունենում այդ ամտքում։ Եվ այս պարագայում մարդ սկսում է ինչ-որ օբյեկտիվ պատճառներ փնտրել, որ կարողանա պահանջել այդ սերը և ուշադրությունը։ Նա հիվանդանում է, նա միայնակ է լինում, գուցե այն կարողագնա մենակ մնա, ապրի, հաց չուտի երեք օր, ինչու, որ դուք ինձ սիրեք, որ դուք ձեր, չգիտեմ, մեղքի զգացումը արթնանա, խղճակ ինձ գուցե, հա, ու գակ հոգտանեք ինձ համար, իսկ եթե ես լավ լինեմ, ով պիտի ինձ սիրի, հա, ինձ տեսակ տարօրինակ է ամեն ինչ դառնում։ Գիտեք, այ երբ տագնապայնությունն ու սերը այսպես փոխկապակցված են և մարդ զգում է, որ ինքն իրան չի սիրում, պահանջում է այդ սերը ուրիշներից, որպես կանոն սերը նրա համար ինչ-որ բացարձակ հասկացություն է, սերը պետք է լինի իդեալական, այստեղ չպետք են լինեն ինչ-որ եթեներ, իրավունք չունենք սխալվել, իրավունք չունենք շեղվել, եթե մի բան ասվեց այլ կերպ, ապա մարդը կարող է լքի երեք ամսով, հա օրինակ ինչու, որտեպ այս մի բանը սխալ ասեցիր, այս մի բանը պտի չասեր կամ նմանատիպ ինչ-որ մի բան։ Այդ բացարձակությունը բավականին վտանգավոր է, ես ձեր հայացքներից տեսնում եմ, որ շատ-շատ թե ուրիշների մեջ եք տեսնում այն ինչ ասում եմ, թե ինչ-որ սենց կան է գնում, շնորհակալ եմ այդ ռեֆլեքսիայի համար, դա բավականին կարևոր է, որովհետև շատ-շատերս ենք դրանով անցնում, դա ինչ-որ եզակի դեպքեր չեն, մեր շատերիս մեջ դա կա, որովհետև դա ձևավորվում է այն շրջանում, երբ մենք դեռևս չենք կարող կառավարել այդ պրոցեսները, մենք ուղղակի ունենում ենք ինչ-որ արդյունք և արդեն փորձում ենք դա շտկել, նորմալ է, լավ է, ամեն ինչ կարգին ենք հետներ։ Ահա, սիրո բացարձակությունը, եթե սերը պիտի լինի իդեալական, ապա դա արդեն իսկ մեծ պրոբլեմ է, որովհետև ցանկացած դիտողություն ընկալվում է իբրև դավաճանություն, ցանկացած քննադատություն ընկալվում է իբրև նվաստացում, ու դա արդեն իսկ հարաբերություններ չեն, որոնք ուղված են միասնական ինչ-որ կենցաղ կամ ինչ-որ տենց դրական դաշտ ստեղծելու համար, դա ոնց որ փորձառություն լինի, ինչ-որ գոնկինը բուժվանյա, ոնց դա ճիշտ կլնի ասել, հա, քանի որ այս պարագայում մարդը շատ հստակ կարող է վեր կենա ու ասի, հայ հարկե շատ հեշտ է սիրել պուպուշ սիրուն լավ մարդում, բայց իսկական սերը զոհեր է պահանջում։ Այդ զոհերը հավանաբար ոչ առողջ սիրո ամենավառ դրսևորումն է, հա, որովհետև միայն զոհողությունների միջոցով այդ մարդը կարող է, այդ խնդիր ունեցող մարդը կարող է վստահել ու հավատալ, որ նրան իրոք սիրում են, կարող է զոհողության տեսքով լինի ժամանակը, կարող է լինել գումարը, անձնային արժեքները և նմանատիպ ինչ-որ շատ-շատ բաներ։ Նաև շատ վառ դրսևորում է այդ թշնամանքի քողարկված սիրո դրսևորումը պատասխան քայլերի ուղղակի ակնկալիքի մերժումը, այսպես ասեմ, հա, գուցե փոքր խառը ստացվեց, երբ ես ուղղակի կողքիդ եմ, դու ինձ պետք է սիրես, բայց ես ոչ մի բան պարտավոր չեմ անեմ պատասխան,
բաց հարցակ, որովհետև եթե դու ինձնից բան ես ուզում, եթե դու ուզում ես, որ ես էլ ինչ-որ քայլեր անեմ, ուրեմն դու ինձ օգտագործում ես։ Այդ ոնց կլինի հավասարություն, չենք լսել։ Եվ այստեղ ուղղակի բավականին խնդրահարույց իրավիճակներ են ստեղծվում մարդու համար, մի կողմից նա սարսափելի է ձևով ուզում է, որ նրան սիրեն, որովհետև առանց դրան նա իրեն դատարկ է զգում, մյուս կողմից նրան չեն սիրում, հա, և դա մեծ խնդիր է, որովհետև նրանից փախնում են շատ հաճախ հարաբերություններում, ինչպես լուծել, ինչպես դուրս գալ ես իրավիճակից։ Թույլ տվեք հիմա առանձնացնել ամենակիչը 3 կետ, որոնք որ հեշտ չեն, որտեղ շատ պարզ կարելի ասել, սիրեք իրար, որ սիրեք ինքները ձեզ, կինեք, լավն եք, հա, հեշտ է ասել, համարյա թե անհնարին է։ Առաջին իսկ կետը, որ այստեղ կուզենայի առանձնացնել, դա սեփական տագնապայնության պատմության գիտակցումը, որպես կանոն հենց հոգեթերապևտիկ աշխատանքն է, որ օգնում է դրան գալ, դրան հասնել, դուրս բերել, պարզել, թե որտեղից է գալիս այդ տագնապայնությունը, այն արտամղված թշնամանքը, որտեղից եկավ, որ առաջացրեց տագնապայնություն, որը կրկին բերեց թշնամանք, հասկանալ, որտեղից է դա գալիս, որովհետև երբ մենք կյանքի բերումով այսպես թե այնպես հայտնվենք այն իրավիճակներում, որտեղ որ էլի վտանգը կլինի մտնել են ջրերը, որտեղ մենք մեզ լավ չենք զգացել, մենք եթե հասկանում ենք, որտեղից է դա գալիս, հնարավորություն ունենք գիտակցաբար մեզ կանգնեցնել ու ասել, որ ոչ, դու դա չես անի, դու ես մի քայլին չես գնա, որովհետև դու կոպիտ ասած ես ճաշից կերել ես, գիտես էդ ինչա, առաջինը։ Երկրորդը, դա հոգեբանական ճկունության զարգացումն է և կարողության զարգացումը այս օբյեկտիվ իրականությունը գնահատել հնարավորինս սթափ, այսինքն լինել ոչ ֆրիգիդ կյանքի տարբեր իրավիճակներում, չկայացնել որոշումներ, որոնք ենթակա չեն փոփոխությունների, լինել ճկուն տարբեր մարդկանց հետ շփման մեջ, ներքուս չունենալ դիրքորոշում, որ վերջ ձեր գոյություն չունի, ես ոչ մեկին չեմ սիրում, այսպիսի կտրուկ որոշումների չտրվելու համար, դա հենց հոգեբանական ճկունությունն է, որ կա։ Եվ կարողանալ դիտել աշխարհը մարդկանց աչքերով, կողքից, հասկանալ, որ կա ոչ միայն ձեր տեսակետը, որ ուրիշ մարդիկ դա արտաքին կյանքի դեկորացիաները չեն, այդպես մտածում են երեխաները, իսկ մենք շատ ավելի հասուն մարդիկ ենք։ Եվ երրորդը, դա սեփական հույզերի և ոչ ռացիոնալ մտքերի հետ աշխատանքն է, հասկանալ, որ միտքն է ռացիոնալ, որ միտքը ոչ ռացիոնալ, երբեմն հենց հոգեթերապիան է սովորեցնում դա, այսինքն հնարավորություն է տալիս կողքից դիտել ինքներս մեզ, որովհետև ինքնուրույն անել երբեմն դա շատ դժվար է, այնույն պատճառով, որը որ նշեցի, որովհետև դա ձեռք է բերվում այն ժամանակ, երբ մեր էմոցիաների կարգավորման համակարգերը դեռևս սրընթաց զարգացման մեջ են, մենք պրոստը հետևում ենք մեր ծնողներին։ Ամեն թերապիան ունի նպատակ, օգնել մարդուն հասկանալ ինչ են ազգում, ինչ մտքեր են ընկած այդ զգացողությունների տակ և ինչպես է դա ազդում մեր գործողությունների և վարքի վրա։ Այս ինքնահասկացումը, երբ մարդու մոտ կա, դա շատ ավելի շատ օգնում է նրան ապրել ավելի բարեկեցիկ, ավելի խաղաղ։ Այսօր այսքանը, կարծում եմ, շատ շնորհակալություն։